Ես առհասարակ հեռու եմ մնում քաղաքականությունից, քաղաքական լավ, վատ կամ առհասարակ մեկնաբանություններից, առնվազն մի պատճառով, որ ես ոչինչ չեմ հասկանում քաղաքականությունից։ Քաղաքականության մասին մեր պատկերացումները գալիս են լրատվական ահռելի հոսքից, որտեղ ցանկացած ինֆորմացիա ինչպես կարող է լինել սուտ, այնպես և կարող է լինել ճիշտ։ Նոր տեսա մի հոլովակ, մի կին հոգեբան, որն ասում է, որ իր մոտ չի ընդունի երբեք պեդոֆիլներին և նիկոլականներին։ Ուզում եմ ասել, տիկին, իմ համար տարբերություն չկա՝ նիկոլական, քոչարյանական, թե ով, ընդհանրապես հայ մարդը մնում է մարդ ու առհասարակ մարդը մնում է մարդ։ Եթե ինչ-որ մեկը դիմել է, օգնության կարիքը ունի ձեր, չընդունելը դա խոսում է որոշակի մասնագիտական որակների մասին։ Այ եթե դուք ասեք՝ չեմ ընդունում, որովհետև դա իմ ուղղվածության խնդիրը չէ, դա հասկանալի կլիներ, բայց քաղաքական հայացքներից ելնելով մարդուն չընդունելը որպես հոգեբան, դա առնվազն խոսում է որոշակի մասնագիտական որակների կամ անորակների մասին։ Պատկերացրեք, վիրահատող բժիշկը նույն կերպ վիրահատվողի, մարդու, ով շտապ վիրահատության կարիք ունի, սկսի պարզել նրա քաղաքական հայացքները ու ըստ դրա որոշի՝ վիրահատի, թե ոչ։ Մի խառնեք քաղաքականությունը մասնագիտականի հետ։ Ուզում եք քաղաքական հայտարարություն անեք, արեք քաղաքական հայտարարություն, հայտնեք ձեր դիրքորոշումը և այլն, բայց նման հայտարարություն անել առնվազն գեղեցիկ չէ։